Կարելի է ասել, որ հանձնարարականի մոտ 80%-ից ավելի իրականացված է, բոլոր տարածաշրջաններում արդեն ձևանշրջանցող ունենք լավ ճանապարհ, բայց Վարդենսի տարածաշրջանում մի փոքր խնդիր ունենք Վարչապյուր հատվածում, որտեղ պետք է Սևան բարձրացման հետ մեկ։ Ընդհանուր ցելին գնացողը 14 կիլոմետր շինարարությունը իրականացվում է դեպի մյուսի հատվածի նախագիծը ունենք շինարարության մրցույթ կայտարարենք դեպի ախբրածով որ ջերմ կտացում այս այս հա ստեղով է գալիս հա ասում են 5 ճանապարհ կա հիմա ասֆալտապատ է ամբողջը այո սովետի ժամանակ ճանապարհ է եղել ու հետագայում մեկ նպատակը կա էլի կրոնտավոյ հիմա էլ կապը շատ Պարոն վարչապետ, ճամբարակի տարածաշրջանում այսօր Վահանգյուղի գնացող ճանապարհը գնանք ճամբարակի տարածաշրջանի հիմնական ճանապարհը ապագայում ուզում ենք նորոգենք Վահանգյուղ եւ սեւ ունենք գիտեք թթու ջուր դեպի Բերդ ճանապարհը որտեղ արդենս մեկնարկել ենք հաջորդ տարի կավարտենք չնայած աշխատանքների 70%-ը շինարարները խոստում տվել այս տարի ավարտեն այսօր կամ վաղը ասֆալտապատումը արդեն սկսում են Բերդի տարածաշրջանից այնտեղ ամեն ինչ նորմալ է Սևան տարածքում ասենք մենք մտածում ենք այս տարի կբրցենք մի շինարարը ոչ ոք չի հաստատ կարարտի մի շինարարի երկու շերտ ասֆալտապատման երկու շերտ փողը հատկացված է մենակ անվտանգության էլեմենտների գումարն է մնացել կառավարության որոշումով հատկացնել բան վարչապետ իսկ մի շինարարին հատկացել են ջրահեռացումը արհեստական կառուցվածքը փողովակները եթե պատրաստեղ ավազակով միշտեն ասված տեղադրել գումարն է վերենք մենք Գեղարքունիքում ընթացքի մեջ ունենք 53 կիլոմետր ճանապարհ 53-ից կարծում եմ առնվազն 40-ը ավարտենք մեծ մասը ավարտած արդեն այս տեղին հատվածը որ այսօր անցել եք արդեն իսկ երկու շերտով աշխատանքի 70%-ը իրականացված է միջին օրոգման աշխատանքներ ենք մեկնարկել Դիլիջանի թունել նոր տեխնոլոգիա 5 մակերեսային մշակում կոշվածներ փորձարկենք դեպի Դիլիջանի թունել ընդանուր բազմաթիվ գյուղերի ճանապարհներ են կառուցվում տեսնենք լավ լինի մակերեսային մշակման շատ ճերմ շարունակ Դավիթ Գեղամասյանի մանկապարտեզանը այո այո
Այսինքն ինչքան երեխա իր հնարավորությունները նույնն է մնում թե Չէ, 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 երեխան ավելանում է։ Դա քանի երեխա է։ 20։ Բայց իմի 30-ն է դերված, չէ։ 30-ն է կերյակ ավելանա, բայց շատ նոր։ Իս պլանում քանի մանկապարտեզ ունեք, ուրեմն 6։ Հա, դա դեր։ Ես լավ եք երեք։ Огромное спасибо.